Անցյալ տարին բավականին հաջողված էր բոլոր առումներով։ Մասնավորապես մենք կյանքի կոչեցինք շատ կարևոր սննդի կազմակերպման ոլորտը։ Զինծառայողների մատուցվում է բարձր որակի, սննդարար և բազմոտեսակ սնունդ։ Մեր զինծառայողները վաստակել են լավագույնը ունենալու իրավունքը, և մենք քայլ առ քայլ գնում ենք այդ խնդրի կատարմանը։ Անցնող տարին նշանավորվեց նաև նոր սպառազինությունների ձեռքբերմամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, ԱՅՈ-ց բանակը համալրվեց նորագույն ռազմական տեխնիկայով, սպառազինության զինատեսակներով։ Մեր զինված ուժերը օրեցօր հզորանալու են, մեր ուժը լինելու է հակառակորդի համար ավելին մահաբեր։